Հարգելի գործընկերներ, տարածքային կառավարման նախարար փոխվարչապետ Արմեն Գևորգյանը դիմում է ներկայացրել աշխատանքից ազատվելու համար եւ ցանկություն ունի մասնավոր սեկտորում իր աշխատանքը շարունակի, հետագայում նույնպես կհամագործակցի մեր կառավարության հետ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ համատեղ աշխատանքի համար եւ պարոն Գևորգյանին ցանկանում եմ հաջողություններ։ Պարոն վարչապետ, անչափ զգացված եմ ըմբռնումով մոտենալու իմ այդ որոշմանը։ Ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել իմ գործընկերներին, բոլոր ընկերներին, միջազգային կազմակերպություններին, հանրապետության նախագահին այս տարիների աշխատանքը վստահելու համար։ Ես իրոք մեծ բավարարվածության զգացումով եմ հեռանում եւ հույսով եմ, որ իմ գիտելիքները, ունակությունները նույնպես շարունակելու են ծառայել մեր ընդհանուր գործին եւ անչափ զգացված եմ եւ շնորհակալ եմ բոլորիս այս տարիների համատեղ աշխատանքի համար։